Նոյեմբերի 25-ին Թալինի հրապարակը բազմամարդ էր։ Առիթը տոնական համերգ էր, որը կազմակերպվել էր Հայաստանի Հանրապետական կուսակցության հիմնադրման 20-րդ տարեդարձի կապակցությամբ։ Նախաձեռնությունը Արագածոտնի մարզպետ Հայաստանի Հանրապետական կուսակցության մարզային խորհրդի նախագահ Սարգիս Սահակյանինն էր։ Համերգին ներկային ազգային ժողովի Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության ներկայացուցիչներ, բազմաթիվ հյուրեր մայրաքաղաքից եւ հարևան մարզերից։ Ինչպես նշեց Արագածոտնի մարզպետ Սարգիս Սահակյանը, այս տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից մարզում շատ մեծ աշխատանքներ են կատարվել։ Բավականին մեծ աշխատանքներ են կատարվել մեր մարզում, բավականին զգալի աշխատանքներ են կատարվել, առավել եւս վերջին 4-5 տարիներին։ Ես միայն թվական փաստերով կարող եմ ասել, որ մեր ունեցած 127 դպրոցներից մարզի 88-ը ամբողջովին վերանորոգվել են կամ հիմնովին նորերն են կառուցվել։ Մեր մարզային նշանակության ճանապարհների եւ հանրապետական մարզային միջհամայնքային ճանապարհների շուրջ 80%-ը բարեկարգ ու բարեկեցիկ պայմաններում են գտնվում։ Այսօր մեր մարզում զգալի աշխատանքներ են կատարվել։ Այս տարվա կտրվածքով կոնկրետ կարող եմ ներկայացնել, որ մոտ 11 միլիարդ ներդրում է կատարվել։ Դա եթե վերցնենք 2006-7 թվականներին, որ ավելի հարմար էր Հայաստան Հանրապետության համար, հնարավորությունները ավելի շատ էին, այդքան ներդրումներ չեն կատարվել, ինչքան կատարվել է այս տարի։ Մի քանի ժամ շարունակ հնչեցին ճանաչված երկիշներ Ռուբեն Սահակյանի, Սուսաննա Սաֆարյանի, Գոհար Հովանեսյանի, Մրոյի եւ այլոց հայրենասիրական, ժողովրդական եւ գուսանական երգերը։ Համերգը նախատեսված է անցկացնել 2 օր, իսկ այսօր նոյեմբերի 26-ին այն կշարունակվի Աշտարակ քաղաքում։ Արագածոտնի մարզի բնակչությունը շատ մեծ ոգևորությամբ էր մասնակցում այս համերգին։ Հրապարակի բացումը, ճանավարների շնորհարարությունը, Արցախի հիմնադրամի հարցերով ակին ընտարաջել են։ Շատ գործեր են կատարել Հանրապետական Հայաստանում, շատ։ Արդեն սկսվել են աշխատանքները, տեսնում ենք մի փոքր արդյունքները, հույսով ենք հետոն ավելի։ Ուրախ եմ ես գեղեցիկ կառույցի համար, հատկապես Թալինը գեղեցիկ ստացնու աշխարհի մի մասումն է այստեղ, որտեղ ապրում են մեր ժողովրդի մասունքները եւ շարունակում են։ Թող մեր գեղեցիկ ուրակը Թալին աշխարհը գեղեցկանա։ Ցանկանայի, որ մեր հանրապետական կուսակցությունը մի քիչ մտածեր տարեց մարդկանց մասին, թոշակները մի քիչ շատացներ, բարեկեցիկ ճանկը ստեղծեր եւ մի քիչ էլ սննդամետերքի գները էժանացներ։ Անի Մարկոսյան, Հովիկ Գրիգորյան, Արագածոտնի մարզ, slaq.am.